Պատերազմի վտանգ տեսնում եք։ Եռաբելուր Պանթեոնում լրագրողների այս հարցին ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանը պատասխանեց. Ես պատերազմի վտանգ տեսնում եմ 90 թվականից մինչև այսօր։ Մեր ժողովրդի մեջ մի տեսակ բան է մտել, տարանջատում են քարորյա պատերազմ, հուլիսյան դեպքեր, տավուշի դեպքեր, դիվերսիոն հարձակումներ, պատերազմը չի ավարտվել։ Հարգելի ժողովուրդ, եկեք չտարանջատենք այս դեպքերը, ընդհանուր պատերազմի մեջ ենք, որը չի ավարտվել և պիտի համախմբված լինի։ Դիտարկմանը, թե Ալիևը հայտարարեց, որ բանակցությունները տապալված են և դրա մեջ մեղադրեց Հայաստանին, Սասուն Միքայելյանն ասաց. Երբևէ դուք լսել եք Ադրբեջանի ղեկավարը բանակցությունների մասին մի հատ բան խոսի, այսինքն ինչով է տապալվել, երբ էր ինքը սկսել, որ հիմա տապալվել է, նման բան եղել է, դուք լսել եք, իրանք ասում են լրիվ մերն է, մենք էլ պիտի լրիվ պատրաստ լինենք, որ լրիվի դեմ նառնենք, որ գիտակցենք լրիվ մերն է, իրանցը չի, ուժի դեմ, ուժի լեզվով եզրափակեց ԵԿՄ նախագահը։ Լրագրողների հետ զրույցում խոսելով դոսիե կենտրոնի հրապարակած զեկույցի մասին Արգիշտի Քյարամյանը ասաց, որ ԱԱՑ-ն սկսել է ուսումնասիրել այդ փաստաթուղթը։ Հոդվածն իրենից ենթադրում է որպես հանցագործության մասին հաղորդում, և ԱԱՑ-ն բնականաբար քրեա իրավագիտորեն գնահատական է տալու դրան, այսպիսի պատասխան։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորական ուղերձ է հղել ՀՀ նախագահ Արմեն Սարգսյանին և վարչապետ Նիկոլ Փաշինյանին անկախության օրվա առիթով։ Մեր երկրների միջև կառուցողական երկխոսությունը տարբեր ոլորտներում, երկկողմ համագործակցությունը, ինչպես նաև եվրասիական տարածքում ինտեգրացիոն գործընթացների շրջանակում, փոխգործակցությունն այսուհետ ևս կշարունակեն ակտիվորեն զարգանալ, ասել է Վլադիմիր Պուտինը իր ուղերձում, որը իդեպ հրապարակվել է Կրեմլի կայքում։ Մեծ արգով վարչապետ, ուրախությամբ շնորհավորում ենք ձեզ ձեր երկրի անկախության օրվա կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության անկախությունից հետո անցած 29 տարիների ընթացքում Միացյալ Նահանգները եղել է հայ ժողովրդի կողքին և աջակցել ձեր ջանքերին, ուղղված ժամանակակից ժողովրդավարության կառավարմանը և տնտեսական զարգացմանը։ Մենք պատրաստ ենք շարունակել համագործակցությունը մեր ընդհանուր շահերի, այդ թվում երկկողմ առևտրի և ներդրումների ընդլայնման, իրավունքի գերակայության ամրապնդման, տարածաշրջանային կայունության և ձեր երկրի ինքնիշխանությունը սատարելու ոլորտներում, ասված է նախագահ Թրամփի ուղերձում։ Եվ վերջապես վարչապետը ներկայացնում է Հայաստանի միջև 2050 թվականի վերափոխման ռազմավարությունը։ Այս ռազմավարության ներկայացմանը սպասում էին բազմաթիվ մեր հայրենակիցներ։ Մենք առանձնացրել ենք հատուկ ձեր համար ամենաուշագրավ հատվածները։ Մի մոռացեք հավանել այս տեսանյութը և պարտադիր դիտեք հաջորդ թիվ ներկայացվող տեսանյութը։ Շնորհակալություն։ Ես այս առումով Հայաստանի պատմությունը բաժանում եմ երկու խմբի, 18 թվականից, երկու մասի, 18 թվականից առաջ և 18 թվականից հետո։ 18 թվականից առաջ, կամ ավելի ճիշտ 18 թվականից հետո, ինչ տեղի ունեցավ, ի վերջո, երբ որ մենք խոսում ենք ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության մասին, ինչ տեղի ունեցավ, տեղի ունեցավ մի շատ պարզ բան. Հայաստանի Հանրապետության քաղաքացին անհատը հասկացավ, որ ինքը որոշիչ ուժ է, ինքը որոշիչ ուժ է, միջև այդ որոշիչ ուժի մասին ընկալումները հավաքական էին ավելի շատ, որը իմիջիայլոց սխալ չի, ժողովուրդը, հանրությունը, պետությունը իրենք իվերջով վճռորոշ ուժ են, բայց այս ընդգծման մեջ կա մի շատ կարևոր տրամաբանություն, անհատներից է բաղկացած ժողովուրդը, հանրությունը, և հետևաբար ժողովրդի և հանրային վարկագիծը մեծապես պայմանավորված է անհատի վարկագծից։ Հետևաբար հանրային փոփոխությունները մեծապես կախված են անհատի փոփոխությունից։ Եվ հետևաբար հաջորդ առաջնորդող արժեքը մենք համարում ենք անհատի։ Եվ ի վերջո մեր չորրորդ առաջնորդող արժեքը մենք համարում ենք աշխատանքը, որովհետև աշխատանքն է միակ գործիքը, որ հնարավորություն է տալիս իրացնել կուտակված ստեղծարար ներուժը։ Իմիջիայլոց ասեմ, որ ես շատ խորքային և լուրջ կապ եմ տեսնում աշխատանքի և կրթության միջև, որտեղ ի վերջո կրթությունը նույնպես աշխատանք է, և աշխատանքը այն միջոցն այն գործիքն է, որը մեզնից յուրաքանչյուրին հնարավորություն է տալիս իրացնել կրթության ընթացքում կուտակված ստեղծարար ներուժը։ Եվ եթե մենք որոշակի կրթություն ունենալով, ընդ որում կրթություն չենք հասկանում պարտադիր բարձրագույն կրթություն, դա կարող է լինել մասնագիտական կրթություն, դա կարող է լինել ինքնակրթություն ի վերջո,
Բայց եթե մենք այդ կրթության արդյունքում մտնում ենք աշխատանք, իրացնելու մեր կողմից կուտակված ստեղծագործական ներուժ եւ մենք գոհ չենք մեր աշխատանքի արդյունքում ձեռքբերածից, մենք պետք է վերադառնանք դեպի կրթություն. Միայն կրթությունն է, որ իմիջիայլոց կրթությունն է, որ մեզ հնարավորություն կտա, օրինակ դուք լսած կլինեք Հայաստանում, ես օրինակ բազմիցս եմ լսել, երբ որ ասում են առավոտից երեկո չարչարվում ենք, բայց որևէ արդյունք չեն կարողանում ստանալ, այս իրավիճակում յուրաքանչյուր անհատ, երբ որ իր աշխատանքը չի տալիս ստեղծարար ներուժի իրացման բավարար բավարարվածություն, յուրաքանչյուր անհատ պետք է վերադառնա կրթության, որովհետև կրթությունը պիտի իրեն բացատրի ինչու է, որ ինքը առավոտի ծիրիկուն աշխատում է, բայց ինքը չի հարստանում։ Եվ իհարկե այս պրոցեսում պետությունը ունի շատ կարևոր նշանակություն, որովհետև կառավարությունը պետք է կարողանա վարել այնպիսի քաղաքականություն, որ իրենից կախվածը անի, որպեսզի կրթության, անհատական ազատությունների և զարգացման միջոցով մարդը ունենա աշխատանքով իր ստեղծարար ներուժը իրացնելու հնարավորություն։ Եվ այսպիսով առաջ գնալով, հաջորդ խնդիրը, գաղափարական հենքը, որ դրված է մեր ռազմավարության հիմքում, մեր ազգային նպատակներ են, որը նույնպես ձևակերպված է ազգային անվտանգության ռազմավարության մեջ, այդ փաստաթղթում դուք կարող եք ունենալ, և մենք 2020-2050 ռազմավարության համատեքստում ընդգծում ենք մի քանի առաջնորդող նպատակներ։ Առաջին, ինչպես ասացի, պետության հավիտենականությունն է, հայկական պետականության հավիտենականության համար անհրաժեշտ գաղափարական, անվտանգային, հանրային, քաղաքական, իրավական, տնտեսական, ժողովրդագրական, միջազգային, կրթական, ինտելեկտուալ, մշակութային, ինստիտուցիոնալ պայմանների ապահովումն է։ Այսինքն, այս ռազմավարության կարևորագույն նպատակներից մեկը հետևյալն է, որ մենք Հայաստանի պետականության հավիտենականությունը ապահովելու համար մեզ բաժին հասած այս ժամանակահատվածում կարողանանք մեր խնդիրը լուծել։ Սա շատ կարևոր է, որովհետև այո, մենք մի սերունդը ապրում ենք, ենթադրենք ինչ որ ժամանակաշրջան, բայց մենք շատ կարևոր է առավել ևս պետականության համատեքստում, որ մենք մեր այսօրվա գործառույթը ընկալենք ոչ միայն մեր և մեր երեխաների կյանքի տրամաբանության մեջ, այլև ընկալենք որպես շատ, որպես հազարամյա, մի քանի հազարամյա ժողովուրդ, մենք պարտավոր ենք մեր այսօրվա անելիքը ընկալել մի քանի հազարամյակի կտրվածքով։ Եվ այսօր առավոտյան հրապարակված իմ շնորհավորական ուղերձում ես հենց այդ միտքն էի փորձել փոխանցել, որ մենք այսօր պետք է մտածենք 29-րդ տարեդարձին անկախության, թե ինչ են արձանագրելու անկախության 100-ամյակը նշող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Եվ նախ պետք է այդ Հայաստանի Հանրապետությունը լինի։ Եվ երկրորդը, այդ պետության գոյության համար բոլոր գաղափարական, անվտանգային, քաղաքական, իրավական, ժողովրդագրական, մշակութային, ինստիտուցիոնալ պայմանները մենք պետք է ստեղծենք։ Եվ հետևաբար այս ռազմավարության նպատակը մեզ դնելն է այդ ռելսերի վրա, որ մեր այսօրվա աշխատանքը միտված լինի ոչ միայն այս տարվա, ոչ միայն հնգամյակի, ոչ միայն ընդհուպ միջև 50 թվականը, այլև շատ ավելի երկար կտրվածքով։ Հաջորդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիության և քաղաքացու արժևորումը։ Մենք պետք է խնդիր դնենք, ի վերջո ինչի համար է պետականությունը։ Պետականությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության, բարեկեցության, ազատության և երջանկության ապահովումը և պաշտպանությունը իրականացնելու համար է։ Եվ շատ կարևոր է, որ մարդու, քաղաքացու անվտանգությունը, բարեկեցությունը, ազատությունն ու երջանկությունը մենք համարում ենք ռազմավարական նպատակ։ Հաջորդ խնդիրը հայ ժողովրդի ազգային պետական ինքնության, ինքնուրույնության և ինքնիշխանության պահպանումը և զարգացումը, ներառյալ ազգային ինքնության վերականգնումը և զարգացումը, ազգային ինքնագիտակցությունից հեռացած և հեռացող հայության շրջանում, հայության շրջանում հայոց լեզվի իմացության մակարդակի և Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցողների թվի էական
մեծացնելու շնորհիվ։ Այս տեքստը շատ պարզաբանման կարիք չունի, ամեն ինչ պարզ գրված է, բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել առաջին տողի վրա, երբ որ մենք ինքնություն ասելով հասկանում ենք ազգային պետական ինքնություն։ Սա իհարկե փիլիսոփայական խնդիր է, եւ շատ դեպքերում դուք վերնագրերի, բանավեճերի, քննադատությունների, փաստարկումների եւ հակափաստարկումների մեջ միշտ չի որ նկատվում է մի շատ կարեւոր նրբություն։ Ի վերջո, մեր ինքնությունը ունի շատ կարևոր առանձնահատկություն։ Գիտեք, մենք պատմության ընթացքում մենք եղել է երկար ժամանակ, երբ որ մենք փուլեր, երբ որ մենք ունեցել ենք պետություն, երկար ժամանակ, երբ որ մենք չենք ունեցել պետություն։ Եվ կարող է ձեզ անակնկալ թվալ, բայց այսօրվա բանավեճերի խորքում եւ հիմքում, նաեւ այն բանավեճերի մասնավորապես, որ ընդանում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության գործունեության կոնտեքստում շատ կարեւոր է ընկալել այդ բանավեճի գաղափարական հիմքը։ Այդ բանավեճի մեջ կա երկու ինքնության բանավեճ. պետական ինքնության, այն ինքնության, որ ձևավորվել է մեր պետականություն ունենալու շրջանում, եւ այն ինքնության կամ այն ազդեցության, որ այդ ինքնությունը կրել է պետականություն չունենալու ընթացքում։ Այս այդ բանավեճի առանցքը, եւ հետեւաբար մեր նպատակը ոչ միայն մեր ինքնությունը ուժեղացնելն է, մեր նպատակը այդ ինքնությունը անշրջելիորեն դարձնել ազգային եւ պետական, եւ այս ձևակերպման շուրջը այսօր Հայաստանի Հանրապետությունում ընթանում բանավեճ, այդ բանավեճին մենք դեռ կանդրադառնանք։ Եվ իհարկե համահայկականության առանցքը համահայկական ներուժի համախմբումը ազգային նպատակների իրագործման շուրջ, հանուն ազգային արժեքների պահպանման եւ զարգացման, օրենքի եւ իրավունքի վրա հիմնված ազգային համերաշխության հաստատումը։ Իմիջայլոց համահայկական ներուժ ասելով սովորաբար հասկանում են Հայաստան, Արցախ, Սփյուռք մարդկային ներուժի, մեր ազգային ներուժի համախմբումը եւ ներգրավումը ազգային պետական խնդիրների լուծման մեջ։ Դա ճիշտ է եւ դա այդպես է 100%-ով։ Բայց մենք Հայաստանի Հանրապետությունում այսօր ունենք բացի Սփյուռքը, Սփյուռքի այդ բանավեճ չկա, դա շատ կարեւոր հարց է եւ դա այս վերնագրի ներքո է, բայց մենք Հայաստանի ներսում էլ ունենք այդ խնդիրը, որտեղ ես դրա մասին մի քանի անգամ եմ խոսել, եւ դա նույնպես շատ կարեւոր բանավեճ է կանանց եւ տղամարդկանց ներուժի հավասար ներգրավումը ազգային պետական խնդիրների լուծման գործում։ Այսօր մեր ես բազմիցս ասել եմ, եւ իմիջայլոց այդ տեղեկատվությունը, այսինքն պաշտոնական մակարդակով այդ տեղեկատվությունը արձանագրվել է նույնիսկ հեղափոխությունից առաջ, մեր բնակության մեծամասնությունը կանայք են, բայց բազմաթիվ հանգամանքների, ձեզ հայտնի հանգամանքների բերումով այսօր Հայաստանի Հանրապետությունում կանանց ներուժը բոլոր ոլորտներում ամբողջական չի ներառված եւ չի դրված հանրության եւ պետության զարգացման հիմքում, սկսած զինված ուժերից, շարունակած տնտեսությամբ, շարունակած պետական կառավարման համակարգով։ Եվ շատ կարևոր է, որ այստեղ մենք այս վերնագրի ներքո հասկանանք ոչ միայն աշխարհասփյուռ հայությունը, այլև աշխարհասփյուռ հայության այդ թվում Հայաստանի այն հանրային սեգմենտների, մասնավորապես կանանց, որոնց ներուժը ամբողջապես ներառելու հնարավորություն կա, բայց ինստիտուցիոնալ մեխանիզմներ եւ հանրային համաձայնություն չկա։ Եվ շատ կարևոր է, օրինակ, ելի ասում եմ, զինված ուժերում բոլոր ոլորտներում մենք կանանց ներուժը ակնհայտորեն ամբողջական չենք օգտագործում, եւ մեզ համար ռազմավարական խնդիր է այդ ներուժի ամբողջական ներգրավումը։ Եվ ի վերջո այս ռազմավարության հիմքում պետք է լինի նաեւ բացի քաղաքական այս երկու գաղափարական հենքը, ես երբ որ ներկայացրի, դա ինչ որ առումով հանրային պահանջարկի եւ քաղաքական առաջնորդության իհարկե արտահայտություն է, բայց շատ կարեւոր է արձանագրել, թե հանրությունը ինքը ինչ է ակնկալում, ինչ
երկրում է ինքը ուզում ապրել։ Եվ մենք հանրային պահանջարկը հասկանում եւ ձևակերպում ենք այսպես։ Մենք, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ուզում են ապրել երջանիկ մեր կենսական շահերի կենտրոն Հայաստանում, որը կլինի անվտանգ, արդար, ազատ, արժանապատիվ եւ առաջադեմ։ Ես այստեղ շատ մանրամասն չեմ անդրադառնա, բայց ուդ ռազմավարության կառուցվածքի առումով ես ուզում եմ արձանագրենք, որ հենց ռազմավարության մեջ մենք ունենք անվտանգ հասկացության ձևակերպում, շատ կարևոր է ձևակերպել, թե մենք ինչ ենք հասկանում անվտանգ ասելով, որտեվ անվտանգության մասին էլ կարող են տարբեր պատկերացումներ լինել, արդարություն ասելով, ու արդարությունը ոնց որ թե այն պարագան է, չնայած մյուս պարագաները նույնպես ազատ, արժանապատիվ եւ առաջադեմ։ Մենք սա անվանում ենք 5 այերի սկզբունք եւ ձևակերպում ենք մեր հաջորդ ռազմավարության հիմքում դրված գաղափարական հենք։ Եվ ի վերջո մենք ասցինք արդեն, որ զանգվածային վերափոխում պետք է իրականացվի այս ռազմավարության շրջանակներում, որն է ռազմավարական վերափոխման կոնկրետ իմաստը եւ նպատակը։ Մենք դա ձևակերպում ենք այսպես. վերափոխենք միլիոնավոր արհատների վերաբերմունքը Հայաստանի հանդեպ։ Այսինքն ռազմավարական կարևորագույն գաղափարը, իմաստը միլիոնավոր անհատների վերաբերմունքը Հայաստանի հանդեպ փոխելն է։ Ովքեր են այդ անհատները։ Այստեղ կա երկու բաժին, մի մասը վերաբերվում է մեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, հայերին, որտեղ մենք պատկերացնում ենք, որ մենք մեր վերաբերմունքը Հայաստանի հանդեպ պետք է փոխենք որպես պետություն, այսինքն մենք պետք է Հայաստանի Հանրապետությունը եւ պետական կարգը ընկալենք որպես մեր կողմից սահմանված, պայմանավորված, օրինակ մեր վճարած հարկերին, մեր ունեցած պարտավորություններին եւ մեր ունեցած իհարկե իրավունքներին։ Այսինքն մենք որ պետության նկատմամբ մեր հարաբերությունը եւ վերաբերմունքը պիտի փոխենք այն տրամաբանությամբ, որ մենք իհարկե արդեն 29 տարվա պետություն ենք եւ այդ վերափոխման պրոցեսը տեղի է ունեցել եւ այն փոփոխությունները, որ Հայաստանում տեղի են ունենում, դրավկայությունն է, բայց այդ վերաբերմունքի փոփոխությունը եւ այդ վերաբերմունքը ավելի ինստիտուցիոնալ պետք է դառնա։